Լատվյանը նշում է անկախության 106-ամյակը, Հայաստանում Լատվիայի դեսպանը, պատվավոր հյուպատոսը, շնորհավորանքներ են ստանում բարձրաստիճան դիվանագետներից ու հյուրերից։ Էդիթ Մեդնեն խոսքը սկսում է լույսի դղյակը առասպելով, սա պատմություն է մի դղյակի մասին, որը սուզվել է ջրի տակ, բայց մարդիկ հավատում են, որ մի գեղեցիկ օր այն դուրս է գալու։ Վեր բարձրացավ դղյակը լույսի ներքո, սա մեր միաբանության, ազատության և մեր առաքելության լույսի փարոցն է։ Միասնությունն է, որ օգնել է Լատվիան հռչակել անկախ պետություն, ասում է դեսպանը։ Անկախության վերականգնումից տարիներ անց 2004-ին Լատվիան հաղթահարելով տասնամյա գործընթացը դարձավ Եվրամիության անդամ։ Այդ առաջադրանքը հեշտ չէր, ասում է դեսպանը, բայց հիմա Լատվիայի քաղաքացիները հնարավորություն ունեն եվրոպական 27 երկրում աշխատել, սովորել ու ճամփորդել։ Լատվիան ստացող երկրից վերածվել է նվիրատու երկրի։ Այսօր Հայաստանը նույնպես կանգնած է խաղաղության խաչմերուկին։ Լատվիան իհարկե աջակցում է Հայաստանի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը միջազգայնորեն ճանաչված սահմաններով։ Հորդորում ենք Հայաստանին շարունակել ու ավարտել բարեփոխումների գործընթացը, ամրապնդել դիմակայունությունը։ Առաջարկում ենք մեր փորձն ու աջակցությունը։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանում Լատվիայի պատվավոր հյուպատոսին Արմենին։ Շնորհակալություն այս միջոցառման համար նաև այն աշխատանքի, ինչը դուք ձեր թիմով կատարում եք։ Տոնական միջոցառման ավարտին բարձրացված բաժակները Լատվիայի ու Հայաստանի բարեկեցության համար են։ Իզաբելա Հովանիսյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։